4 տարի առաջ սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը։ Սա դարձավ Եվրոպայի ամենամեծ զինված հակամարտությունը երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր։ Մարտերի ընթացքում երկու կողմն էլ տասնյակ հազարավոր զոհեր է տվել։ Քաղաքագետ Արմեն Վարդանյանի կարծիքով Ռուսաստանը իր առջև դրված ոչ մի ռազմավարական նպատակի չի հասել։ Ի սկզբանե պարզ էր, որ Ռուսաստանը փորձում է շատ արագ կայծակնային պատերազմի միջոցով գրավել Կիևը եւ կապիտուլյացիա պարտադրել Ուկրաինային, որը որ չհաջողվեց, արդեն 4 տարին է պատերազմի, որևէ խոշոր քաղաք չի գրավվել։ Խաղաղության հասնելու հեռանկարները ըստ փորձագետի շատ հեռու են եւ տեսանելի չեն։ Ներկայացված պայմանները չեն բերում նրան, որ նույնիսկ զինադադար կնքվի։ Ընդհանրապես կոնֆլիկտի լուծման մասին դեռևս խոսք չկա եւ նույնիսկ տեսանելի չէ, որ մոտ ապագայում կլինի։ Հիմա Ռուսաստանի պահանջն այն է, որ Ուկրաինան ձեռքերը դուրս բերի Դոնբասից եւ միայն դրանից հետո ինքը պատրաստ կլինի զինադադար կնքել։ Ինչին կտրականապես դեմ է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Ըստ Վարդանյանի այս հակամարտությունը որևէ ազդեցություն չի ունենա տարածաշրջանի վրա, հատկապես Հայաստանի։ Տարածաշրջանի վրա չի ազդի իմ կարծիքով, մեր տարածաշրջանի վրա, որովհետեւ այս տարածաշրջանում կան նաեւ այլ խաղացողներ, որոնք ինչպես ասեմ, տարածաշրջանը պահում են իրենց ուղեցրում իրենց ուշադրության ներքո եւ տեսնում ենք, որ առայժմ այստեղ խաղաղություն է վերջին մի քանի տարիներին եւ ուկրաինական պատերազմի արդյունքները չի ազդում այս տարածաշրջանի վրա։ Ըստ նրա Վլադիմիր Պուտինի նպատակներից են աշխարհակարգի փոփոխությունը, որին հասնել նրան չհաջողվեց։ Ինքը ասում էր նոր աշխարհակարգ, ինը այլևս չի արդարացնում իրան։ Երկբևեռ աշխարհակարգը իրեն սպառել է, միաբևեռ աշխարհակարգ իրեն սպառել է ճիշտ։ Եվ այլն, նույնիսկ Յալթա 2-ից էր խոսում, որը որ նշանակում է նոր աշխարհակարգի հաստատում, դրան դեմ է ԱՄՆ-ն, Արևմուտքը, եւ ես վստահ եմ, որ Ռուսաստանը չի հաջողվի աշխարհակարգի փոփոխություն իրականացնել։ Քաղաքագետ Գարիկ Քերյանը կարծում է, որ այս պատերազմը անսպասելի էր։ Հիմնականում այն կապիտուլյացիա էր թեվատում, որ սա կլինի հավանաբար կայծակնային պատերազմի նման մի բան, 3-4 ամիս հետո կողմերը կգան ընդհանուր հայտարարի եւ հացը կլուծվի։ Ըստ նրա տապալվեցին կայծակնային պատերազմով խաղաղության հասնելու Ռուսաստանի պլանները, սակայն տապալվեցին նաեւ Արևմուտքի պլանները, որոնք կարծում էին, թե Ռուսաստանը չի դիմանա։ Եթե համեմատում ենք Ռուսաստանի պոտենցիալը տնտեսական Եվրամիության եւ գումարածնայության հանուն պոտենցիալը, Ռուսաստանը երևի մի քանի տասնյակ անգամ դիճում էր եւ հավանական է, որ ճիշտ սպասելի է օրինակ այսպիսի հույսեր կարող է ունենալ։ Բայց ոչ նա եղան եւ պատերազմը 4 տարի հազարավոր զոհերով։ Քաղաքագետ Քերյանի խոսքով իրավիճակը բարդանում է եւ պարզ չէ, թե որքան կշարունակվի պատերազմը։ Նա նշում է, որ Պուտինի եւ Թրամփի միջև դիրքորոշումների նմանություն կա եւ ինչ որ պահի Զելենսկին ու նրա եվրոպական հովանավորները կարող են գնալ զիջումների։ Լաուրա Հարությունյան, Ալվարդ Բաղդասարյան, Մանուել Ստեփանյան, Ռադար Արմենիա։